Բարև ձեզ, ինչպես դահլիճում սիրելի ներկաներ, այնպես էլ առցանց մեր դիտողներ, ուրախ ենք, որ այս անձրևոտ օրով ժամանակ կտաք մասնակցելու այս քննարկմանը, ինչպես Սարհատն ասաց, դեռ անցած տարի Ֆիրդուսի մեր պայքարի ընթացքում գաղափար առաջացավ նման ֆորմատի, նման ֆորումի քննարկումների, բայց կորոնայի պատճառով պատերազմի հետաձգվեց եւ շատ ուրախ եմ, որ այսօր այս հնարավորությունը կա։ Երևի երկու խոսք ասեմ ի մասին եւ մեր նախաձեռնության ակումբի Երևանի ժառանգության պաշտպանության կոմիտեի այլ ոչ ճարտարապետ անդամների մասին, թե ինչու ենք մենք մասնակցում այս բոլոր գործընթացների որպես երևանցիներ, որպես Հայաստանի քաղաքացիներ, որտեվ մեր խորին համոզմամբ, երբ ասում եմ մեր, ես նկատի ունեմ բոլոր նրանց, ովքեր որ այս խմբի մեջ են, որ սա ոչ միայն մասնագիտական, նեղ մասնագիտական խնդիր է, սա հանրային խնդիր է, եւ սա մի ոլորտ է, որտեղ որ քաղաքի բնակիչները, քաղաքացիները նույնքան մասնակցում պետք է ունենան հանրային, որքան եւ մասնագետները։ Բնականաբար մենք չենք կարող շատ նեղ մասնագիտական խնդիրներ բարձրացնել, բայց մենք այս քաղաքի քաղաքները մարդկանց համար են եւ հենց այդ պատճառով շատ կարեւոր է, որ մարդիկ մասնակցություն ունենան իրենց տարածքների, իրենց շրջապատի, իրենց ժառանգության եւ իրենց կյանքի որոշումների կայացման վրա։ Մեր այս սեսիան վերաբերվում է ժառանգությանը, քաղաքային ժառանգությանը։ Ասեմ, որ նաեւ մենք երկար քննարկումներ ենք ունեցել, որ այդ պատմամշակութային հուշարձաններ, հուշարձան բառից ավելի մեր քննարկումը տեղափոխվել է եւ նաեւ եզրաբանությունը ժառանգություն հասկացության դաշտ, եւ կուզեմ առաջին հարց ուղղել պարոն Ռուբեն Արևշատյանին, թե ինչ բան է այդ ժառանգությունը, հա, վերջերս ֆիզիկայի բանավանի հետ կապված շատ մարդիկ չէին հասկանում, թե ինչու է ֆիզիկայի բանավանը ներառվել նորահետ հուշարձանների ցանկում, կամ ինչ ենք մենք համարում, որ դա կարող է դիտարկվել որպես հուշարձան կամ կարող է դիտարկվել որպես ժառանգություն, հա, ինձ թվում է շատ կարևոր է միգուցե մի փոքր տեսական մասից սկսել, թե ինչ բան է այդ ժառանգությունը եւ ինչ մենք նկատի ունենք դա ասելով։ Շնորհակալություն, Իզաբելա։ Ժառանգության վերաբերյալ մոտեցումները վերջին, կարելի ասել, մի 20 տարիների ընթացքում կամ ավելի, երևի թե մի 30 տարվա ընթացքում, բայց ավելի շատ վերջին 20 տարիների ընթացքում երևի թե ենթարկվել է խորը վերա իմաստավորումների եւ վերընթերցումների, որովհետեւ այդպես ասած ավանդական չասենք, բայց ընդունված այն եզրույթները, որոնք որ ձևակերպում են վերջիվերջո ժառանգություն հասկացությունը, որը կապված է թե նյութական, ոչ նյութական ժառանգության հետ, որը կապված է պատմական, եթե խոսքը գնում է քաղաքային ենթադրենք ժառանգության մասին, խոսքը գնում է նաև մարդաբանական, հնեաբանական, հա, շերտերի վերաբերյալ, բայց 30 տարին, վերջին 30 տարին իրանք իրականում գլոբալ առումով շատ նշանակալից էին, որովհետև տեղի ունեցավ մեծ փոփոխություն, գլոբալ փոփոխություն աշխարհում, հարացուցային փոփոխություն, երբ երկու, այդպես ասենք, հա, մեծ հասարակական, քաղաքական եւ տնտեսական տարբեր ճամբարների միջև տեղի ունեցող մրցակցությունը ինքը ավարտվեց, որը նշանավորեց նաեւ լուրջ գաղափարաբանական մրցակցության ավարտ, եւ տեղի ունեցավ վերջին հաշվով մեծ գաղափարաբանական մի հոմոգենիզացիա, միաձուլում, եւ դա անդրադարձավ նախ եւ առաջ տնտեսական ոլորտին, այսինքն տնտեսությունը դարձավ այն, այսպես ասած,
միջոցը, դեղամիջոցը, որի միջոցով հետ արդի, հետ գաղափարաբանական, ինչպես այդ հասարակությունը սկսեց իրեն, նոր հասարակությունը սկսեց իրեն անվանել, չնայած որ հետ գաղափարաբանական չի, որովհետև վերջին հաշվով այդ նոր իրողությունը ինքը նույնպես ներկայացնում է լուրջ գաղափարաբանություն, սակայն այդ գաղափարաբանության մեջ շարժիչ ուժը, այդպես ասենք, ոչ թե այն սկզբունքներն են, որի հիման վրա կամ արժեքներն են, որոնց հիման վրա պետք է ձևավորվի նոր տեսակի հասարակություն, և բնականաբար այդ նոր արժեքների ձևավորված հասարակության վրա պետք է ձևավորվի նոր տեսակի քաղաքային միջավայրեր, պայմանավորված նոր տեսակի հարաբերություններով, այլ փոխարենը գալիս է մեկ ուրիշ բան, տնտեսությունը, շուկայական հարաբերությունը, ազատ շուկայական հարաբերությունը, հարաբերությունները, որոնք որ ձևակերպեցին նոր տեսակի ժամանակաշրջան, որը որ մենք բոլորը շատ սիրով հիմա անվանում ենք, սիրով չասեմ, բայց ընդունված է անվանել նեոլիբերալ հասարակություն։ Երբ այսօր անդրադարձ է կատարվում այն ժառանգությանը, որը որ մնացել է արդի ժամանակաշրջանից, նախ և առաջ շեշտադրումը տեղափոխվում է հասարակական, հասարակության սոցիալական փորձառությունների վրա, որովհետև եթե մենք անդրադառնում ենք նույն քաղաքային միջավայրին, նույն քաղաքային պատմական շերտերին, հա, նախ եւ առաջ պետք է հասկանանք մի բան եւ ընդունենք դա, որովհետեւ այդ շերտերը արդյունքն են այդ սոցիալական տարբեր փորձառությունների զարգացման պրոցեսներին։ Եվ մենք այդ փորձառությունները, եթե չենք կարողանում դիտարկել և հասկանալ քաղաքային միջավայրում, ընթերցելով այդ փորձառությունները, լինի դա ճարտարապետական կառույցների գեղագիտության զուտ միջոցով, տարածությունների կազմակերպման միջոցով, տարածությունների փիլիսոփայության միջոցով, փիլիսոփայության հարցը, որովհետև առանցքային է, որովհետև նույն տարբեր ժամանակահատվածներ առաջ քաշելով տարբեր տեսակի հարաբերության սկզբունքներ մեջտեղ են բերում նաև փիլիսոփայություն, այսինքն քաղաքային միջավայրը պարունակում է իր մեջ բազմապիսի շերտեր, որոնք որ վկայություններն են այն տարբեր հասարակության սոցիալական փորձառությունների, և եթե այդ փորձառությունները սկսում են անտեսվել, մենք ականատես ենք դառնում խորը կատակլիզմների, օրինակի համար այդտեղից ես ուզում եմ տեղափոխեմ արդեն խոսակցությունը մեկ այլ հարթության վրա և շոշափել մեկ այլ կարևոր խնդիր, որը կապված է գաղութային մշակույթների հետ և գաղութային պատկերացումների հետ նույն պատմության վերաբերյալ, և ես այդտեղ նորից, և ես այդտեղ տեղափոխում եմ խոսակցությունը մեր կոնտեքստ, շատ ցավալի է, հա, դիտարկել մինչև հիմա հետ խորհրդային հասարակությունները, հետ խորհրդային Հայաստանը լուրջ խնդիր ունի դիտարկելու ինքն իրեն որպես գաղութային, շատ անգամ զորով կարողանում ենք կիրառել մեկ ուրիշ ձևակերպում որպես հետ գաղութային, ես անձնապես բացարձակապես համաձայն չեմ հետ գաղութային ձևակերպման հետ, որովհետև հետ գաղութային ձևակերպումը ենթադրում է որոշակի ռեֆլեկտիվ ունակություն քո սեփական գաղութային անցյալի, նախ եւ առաջ պետք է ընդունած լինես, որ դու անցել ես գաղութային պատմական որոշակի ճանապարով, իսկ դրանից հետո կարողանաս դիտարկել, քննադատաբար մոտենալ այդ խնդրին, ընդունել և միևնույն ժամանակ հաշտվել քո սեփական պատմության հետ։
ինչ որ տեղի է ունենում վերջին 100-ամյակի ընթացքում, խոսքը գնում է 1920-ականներից դեռևս սկսած, հա, խոսքը գնում է պատմության զարգացման շատ հստակ, այդպես ասած, հա, գաղութային զարգացման տրամաբանության հետ։ Եվ դա ամենից առաջ արտահայտվում է ինչում, արտահայտվում է պատմության հետ անընդհատ արճակատման հետ։ Պատմությունը անընդհատ ենթարկվում էր խմբագրման, խմբագրման, շտկման, որոշակի քողարկման, իսկ որոշակի դեպքերում, եթե մենք դիտարկում ենք այսօրվա զարգացումները եւ կապված ենթադրենք քաղաքային զարգացումների հետ, կարելի է կիրառել նաև մեկ ուրիշ եզրույթ՝ ջենտրիֆիկացման։ Ջենտրիֆիկացման ավելի լայն առումով դիտարկված իր հասկացության մեջ, որը կոչվում է ազնվականացման, գեղեցկացման, հա, շտկելու, այդպես ասած, սուր եզրերը, փորձելու քողարկելու այն դրամատիկ, շատ անգամ նաև ողբերգական, հա, անցքերը, որի միջոցով անցել է հասարակությունը, ունեցել է սոցիալական փորձառություն, եւ այդ փորձառությունը անվել է։ Իսկ հիմա փորձանենք անդրադառնալ անցած տարվանը, կամ վերջին 3 տարիների, կամ 20 տարիների պատմությանը, եւ փորձենք տեղափոխվել 100 տարի հետ։ 100 տարի հետ ենք տեղափոխվում եւ հիմա անընդհատ խոսքը գնում է, ո՞նց եղավ, որ մենք հայտնվեցինք կրկին նույն շրջադարձի մեջ, որովհետեւ մենք չենք կարողացել վերլուծել 100 տարի առաջվա այն բոլոր կատակլիզմները, որի միջոցով անցավ Հայաստանը, չանցնելով այդ վերլուծական շրջափուլի միջոցով, հասարակությունը նորից հայտնվում է այն կետի վրա, որը որ նա չի կարողացել վերլուծել։ Իսկ եզրա ինչպես պետք է կատարվի այդ վերլուծությունը։ Վերլուծությունը չի կապված միայն պատմական, այդպես ասած, դիտարկումների հետ, նախ եւ առաջ այն կապված է անձնական փորձառության հետ։ Իսկ անձնական փորձառությունը ուղիղ կերպով փոխկապակցվում է մարդու, քաղաքացու, քաղաքային միջավայրի հետ, իր մարմնով, մարմնական փոխհարաբերության հետ։ Եվ խոսքը չի գնում պատմության, այդպես ասած, որոշակի ռեֆերենցաների պահպանման մասին։ Խոսքը գնում է պատմական շրջանների, հասարակության փորձ, սոցիալական փորձառությունների մարմնավորումների պահպանման մասին, եւ որքան հարուստ է քաղաքային շերտը, այնքան մարդը ավելի շատ ունի փորձառություն եւ այնքան ինքը պաշտպանված է։ Շատ շնորհակալություն։ Ես 3-4 կետ նշեցի ուղղակի մեր խոսակցության շարունակման համար։ Մեկը իհարկե տնտեսական հարաբերությունների մասին էր խոսքը, նեոլիբերալ մոտեցումների կամ այլ, համենանդեպս, որը բնականաբար ազդեցություն ունի նաև այսօր եւ որոշումների կայացման վրա, բնականաբար մենք դա ակնհայտորեն տեսնում ենք, եւ Ֆիրդուսին դրա շատ լավ օրինակն է, որը փորձում է այդ հարցը բարձրացնել։ Հիմնական արգումենտը այն չէ, որ ինչ որ կառուցվում է շատ լավ է, հիմնական արգումենտը այն է, դեռ պարոն Մեսչյանը մի քանի անգամ նշեց, նոր աշխատատեղեր, տնտեսական ներդրումներ եւ այլն, այսինքն ես ուրիշ արգումենտ չեմ լսել, ճիշտ ասած, ես չեմ լսել, որ ինչ որ մեկը ասի, որ այո, Նարեկ Սարգսյանի նախագիծը փայլուն է, հոյակապ է, քաղաքի համար հիասքանչ չէ, հիմնական արգումենտը հենց այդ հարցության մեջ ընկած արգումենտն է։ Երկրորդը, որպես ձևակերպում, եթե ես ճիշտ հասկացա, ժառանգության, դա սոցիալական փորձառությունների եւ դրանց փոխանցման գաղափարն է, եւ հենց այդ տեսակետից ֆիզիկայի բանավանը, կամ Ֆիրդուսի թաղամասը, կամ Կոնդը, կամ հին Նորքը, որտեղ մարդիկ երկար ժամանակ ունեցել են սոցիալական փորձառություն միասին, միգուցե ինչ որ չափով ժառանգության ձևակերպումը պարոն Արևշատյանը այդպես փորձեց տալ,
կարծում եմ շատ կարևոր է նաև այս խոսակցության հետ ագուցված, դա նաև այդ, ինչպես ասցի, գեղեցկացումը, gentrification-ը, և ինձ թվում է դա շատ ակնհայտ է սովետական մոդեռնիզմի պարագայում, երբ որ դրա գնահատումը միգուցե մինչև վերջ տրված չէ, մասնագիտական շրջանակներից դուրս ես նկատի ունեմ հանրային շերտերում, և դա էլ փորձվում է ինչ-որ չափով սբաղվել, փոփոխվել, համարվում է, որ միգուցե առանձնապես գեղեցիկ չէ, միգուցե կվիճեք ինձ հետ, դա համենանդեպս բերելով այսօրվա օրինակն էին։ Հաջորդ հարցս կուզեի Արսենին տալ, չգիտեմ, բարդ հարց է ըստ էության, բայց ես գիտեմ, որ Երևանում կան հաջողված օրինակներ ժառանգության պաշտպանության, այդ թվում անհատ ճարտարապետների կամ անհատ գործարարների միջոցներով, որոնցից մեկը օրինակ Գուրու սրճարանն է, որի վրա դու ես աշխատել, ուզում եմ հարցնել, թե ինչու ըստ քեզ դա հնարավոր չի դառնում այլ վայրերում, ինչու օրինակ նույն Ֆիրդուսի թաղամասում հնարավոր չէ, հիմա արդեն պարզ է, որ հնարավոր չի, որովհետև գրեթե գետնին հավասարեցված է մեծ մասը, ինչու հնարավոր չէ գնալ այդ ճանապարով, ինչու նաև բիզնեսին հնարավոր չէ համոզել գնալու այդ ճանապարով, և միգուցե այլ օրինակներ եւս բերես, թե դրական, թե բացասական, բայց իհարկե ազատես այլ թեմարի եւս անդրադառնա։ Բարև ձեզ, իհարկե Ռուբենի խոսքից հետո մի քիչ դժվար է, ոնց որ իջացնում եմ քննարկման բանը, էլի տենց մակարդակը, ու մի քիչ դժվարանում եմ, շատ բան կա ասելու այս թեմայով իրականում, հենց Գուրուի, այսինքն Վարազդատ Հարությունյանի տանը, այսպես ասեմ, որ ավելի լավ հնչի, դեպքը ինձ համ ուրախացնում է, համ տխրեցնում է։ Ինչու է ուրախացնում, որտեվ իմ կյանքում դա լավ փորձառություն էր, և մենք հասանք նպատակին, տխրեցնում է, որտեվ դրա մեջ չկա որևէ ինստիտուցիոնալ հիմք կամ մեթոդական հիմք։ Միակ պատճառը, որ հաջողվեց պահպանել այդ տունը, դա ուղղակի Վարազդատ Հարությունյանի թոռան, այսինքն սեփականատիրոջ ցանկությունն էր տունը պահպանել ամեն գնով, և մեր ընկերների բիզնեսին ավելի փիլիսոփայորեն մոտենալու ցանկությունն էր, որովհետև իրանք չունեին խնդիր, բավականին ունևոր են, ունեն ուրիշ բիզնեսներ, այս բիզնեսը իրանց համար գաղափարային նշանակություն էր, այսինքն մի բան ստեղծել քաղաքում, պահպանելով ժառանգությունը եւ այլն, եւ ես որպես ճարտարապետ կարելի ասել զուտ շինարարի ու պատվիրատուի այսպես փոփոխանցողն է, հա, միտքը եւ ինչ-որ տեխնիկական հարցեր ավելի շատ ուծ, որովհետեւ գաղափարը իրանցն էր։ Ես կարծում եմ ամենամեծ խնդիրը հենց այդ հուշարձան բառի մեջ է, և այն փիլիսոփայությունը, այն գործիքակազմը, որ մենք օգտագործում ենք, այդ հուշարձանների ցուցակներ եւ այլն, դրանք մեռելացին գործիքներ են, և երբևէ չեն կարող ոչ մի արդյունքի բերել, որովհետև նույն Վարազդատ Հարությունյանի տան օրինակով երևի ամենավերջի շենքն էր, որ պետք էր պահպանել այդ փողոցի վրա, որովհետև դա պետության կողմից ինչ-որ, այսօրվա բառով ասեմ, գրանտով կառուցված շատ չնչին միջոցներով ոչ հետաքրքիր ճարտարապետական տեսակետից շենքեր, ահավորված տեխնիկական վիճակում, և եթե օրինակ համեմատենք կողքի շենքին Ռաֆո Իսրայելյանի տան հետ, որը ուղղակի համեմատելու չեն, էլի այդ երկու շենքերը, եթե մենք որպես, եթե ժառանգությունը գնահատում ենք զուտ որպես ինչ-որ հաշվարկելի արժեք, բայց հենց դա եմ ուզում ասեմ, որ պետք է փոխել մեր մոտեցումը ընդհանրապես ինչն ենք պահպանում, և առաջի հենց այդ սոցիալական փորձառության հետևանքով ստեղծված հիշողության կետերը, այդ ֆոկուսները, դրանք ավելի կարևոր են, քան զուտ ճարտարապետական արժեքը, հա, հիմա ցանկացած շենք, որ ունի բարձր ճարտարապետական արժեք, կարող է ինչ-որ պահի պետք լինի քանդել, դա նորմալ հնարավոր է դա, և կարելի է նրան պահպանել նաև գծագրերով, ինչ-որ ֆոտոներով, հեչ կարևոր չի, որ դա լինի, եթե նա չունի բովանդակություն, իսկ բովանդակությունը միշտ ավելի կարևոր է ֆորմայից։ Ես ուզում եմ երկու բան էլ նշեմ, ուրակի շատ երկար, որ չխոսեմ, տեսեք, մարդիկ փաստորեն բավականին թանկ պրոյեկտեր են իմաստով, որ շատ ավելի սուղ միջոցներով կարելի էր ավելի բիզնեսի տեսանկյունից ավելի լավ բան անել, բայց ինչն է հետաքրքիր, որ ոչ միայն
նույն իհարկե չենք էլ սպասում, բայց ոչ միայն ասենք քաղաքի կողմից չկար աջակցություն կամ չգիտեմ մշակույթի նախարարության եւ այլն, արձագանքել չեղավ որևիցե ձևով քաղաքը չի շեշտում, որ նման պրոյեկտներին աջակցում են կամ գոնե եթե չեն կարող ֆինանսապես կամ ուրիշ միջոցներով ներզել, գոնե գաղափարապես կանգնած են այդ մարդկանց հետևում, ովքեր նման պրոյեկտներ կիրականացնեն։ Եվ երկրորդ ավելի տխուր բանը, որ իմ հետ տեղ ունեցավ, մի անգամ դեմեկ մեկ ուսանողներ են գալիս, ինչ-որ խորհուրդներ են հարցնում, մի աղջիկ եկավ երրորդ կուրսի, ասաց, մենք նախագիծ ենք կամ 7 թե 8 հարկանի բնակելի շենք Պուշկին, Սարյան, Խաչմերուկում։ Ես ասեցի, ինչ հետաքրքիր է, մյաց ցույց տուր։ Եվ ինքը հենց գուրու ռեստորանի կողքի շենքը ամբողջովին քանդած գտել էր մի հատ տենց շենք, չգիտեմ, սիրուներ, գեշեր, էական չի։ Ես ասում եմ, դու տեղել ես տեղում, ասում է, չէ, ասում իսկ ղեկավարը չի ասել գնանը, ասա, չէ, ղեկավարս ասաց, ընդունի, որ ոչ մի բան չկա, դու արա այդ նախագիծը, մենք հավես բան կանենք, բան ասում, բերելա տենց ցուցա դա այս հատակագիծ բան, ասում դու չես ուզում նայես, ասում է, իսկ ճիշտ ասած նստ պատճառը, որ ես ինչ-որ տենց ֆանտաստիկ նորություն եմ ասում, այդ աղջիկը աչկերը սենց բացում, ինչ-որ նոր կյանքա տեսնում, որ սենց զարմացած է, թե պետքա գնալ նա, ասում, հա, իհարկե գնա նայ ու ինձ հետո կասես, դա այդ շենքերը պետքա քանդել 7 հարկանի կառուցել, թե պետք չի, ինքը տենց զարմացավ, ես ինչի տխրեցի, որ պաստորեն կրթության մեջ էլ այդ խնդիրը կա, այսինքն ինչ-որ մեխանիկական պրոցես են սովորացնում ինչ-որ դուր լուսամուտ զուգարանի տեղ, բայց հենց քաղաքին վերաբերմունք մեր, չեմ ուզում ասեմ մեր բուհը չի տա, հիմա կոնկրետ այդ դասախոսով էլ չեմ էլ հետաքրքրվել, դա կարևոր չի, բայց ունենք խնդիր, որ ոչ դաստիարակում ենք այդ մոտեցումը ապագա մասնագետների մոտ, ոչ քաղաքն է հստակ ուղերձ տալիս, գոնե ուղերձ։ Եվ մի բան էլ պատմեմ, որ 18 թվին ես որ ավականու անդամ դառա, հենց առաջի բաներից էր, որ շատ պատահական ուրբան լաբդել օգնել, ինչ-որ սենց պատահական ծուցակ 60 շենքերից, որը հենց տեքստում գրած էր, որ թերի ծուցակա ուղակի մի օրում հավաքած, մենք չենք աշխատել դրա, 60 շենք, որը դուրս է մնացել այդ թերի ու սխալ ծուցակից հուշարձանների, բայց լավ, օքեյ, ինքը որպես մեթոդ վատնա, բայց եկեք գոնե դա լրացնենք, դա քաղաքապետարանի կողմից պաշտոնապես գնաց մշակույթի նախարարություն, ես անձամբ տվել եմ, չեմ հիշում ով էր մշակույթի նախարար, հետո տվել եմ Արայք Հարությունյանին, անձամբ այդ թեմայով խոսել ենք, եւ իհարկե միջև այսօր ոչ մի շենք չփոխվեց, չավելացավ ծուցակ, նույնիսկ այդ խոսակցությունը չշարունակվեց, եւ այդ ցուցակի շենքերը ակնհայտներն էին, այսինքն այն, որ ես ասում եմ, պետք էր Վարազ դատարությունյանի շենքը պահպանել, դա ակնհայտ դեպք չի, որովհետեւ 99%-ը միգուցե տեսնելով ինչ վիճակում էր, վիճեին իմ հետ, որ պետք չի պահպանել, բայց կան ակնհայտ շենքեր, որ ասես նայում ես, եւ առիթը չեմ ուզում բաց թողեմ, դա էլ ես կասեմ, շատ-շատ շենքեր կան, նույնիսկ ավելի ակնհայտ կան այդ Ֆիրդուսի շենքն էլ, դա էլ ինչ-որ տեղ բացատրության կարիք ունի, բայց կան շենքեր, որ ուղակի, եւ վերջերս առաջի անգամ կյանքումս եղա մոնցակոչում մայրաքաղաքային գունդ, հա, Ստալիչնի կոչեցյալը, ինչի եղա, որովհետեւ զինկոմիսարիատը տեղափոխել ընդեղ եւ կարելի ազատ մտնել, ու ճիշտ ասած չգիտեի, որ Երևանում տենց հրաշք տեղ կա, այդ հրաշք շենքերը, եւ մտաբերեցի, որ խոսակցություն կա, որ այդ պետք է ամբողջը մաքրվի, այնտեղ ինչ-որ բարձրակ բաներ կառուցվեն, չգիտեմ, ես կարծում եմ այսօրվանից պետք է ամեն ինչ անել, որ դա տեղի չունենա, այսինքն տեղի ունենա ինչ-որ ծրագիր, դեմ չեմ, բայց այդ ժառանգությունը պետք է պահպանվի միանշանակ, որպեսզի մարդիկ պատկերացնեն, Գյումրի կազարմաները, եթե տեսել եք, նմանատիպ կառուցապատում է, ֆանտաստիկ ուղղակի, այսքան դեռ։ Շնորհակալություն, կարծում եմ նաև աուդիտորային հնարավորություն կտանք հարցել տալու, մի երկու կետ ուղղակի նշեմ, կարծում եմ այստեղ հարց բարձացվեց ընդհանրապես այդ ցուցակների նպատակահարմարության կամ մեթոդաբանության հետ կապված, որովհետև նաև փորձից էլ, դա ոնց որ մահվան ցուցակ լինի, միշտ իմ մոտ է տպավորությունը եղել, կամ մցնում են դրա մեջ, մեկ էլ փրկվեցիր, կամ հանում են քեզ տեղից ու վերջ, այսինքն դա մահապատժի նման մի բան է, չմցրեցին, չփրկվեցին, ու նաև այդ ֆորմալ խոսակցությունը, նույնը խոսքը գնում էր, ասենք, Ֆիրդուսի այն սև շենքին սրբատաշ, որ քանդեցին ուղակի, երբ որ բարձացնում ես խնդիրը, ոնց եղավ, քանդվեց եւ այլն, պատասխանը հետեւելն է, ցուցակում չի,
Այսինքն եթե դու ցուցակում ես մարդ, այսինքն ոնց ասեմ, ես շենքերին ինչ որ չափը կամ ժառանգությունը, եթե համեմատենք մարդկանց հետ, ոնց որ ասում են illegal migrantներ, այսինքն եթե դու illegal ես, ուրեմն մարդ ես, էլի, այ մոտավորապես illegal շենք բաներ, ցուցակի շենք չէր կարել էր քանդել, հա, ես կարծում եմ մոտենալով նաև նանարին պետք է հարցեր տամ սրա հետ կապված, քանի որ նաև աշխատանքի բերումով է առնչվում եւ նորահայտ հուշարձաններ, չգիտեմ եզրի այդ համաձայն ենք թե չէ, բայց դա է օգտագործվում նաև գտնողներից եւ առաջ տանողներից մեկն է, հարցս հետեւալն է. ինչ է անում մեր պետությունը, թե աշխատի նախարարությունը եւ թե միգուցե քաղաքային իշխանությունները այս ժառանգության հարցերին ավելի համապարփակ մոտեցում տալու, եւ միգուցե մի քիչ պրովոկացիոն հարց, արդյոք փոխվել է մոտեցումը միջև հեղափոխություն եւ հեղափոխությունից հետո շրջաներում։ Սկսեմ նրանից, որ ժառանգության պահպանությունը մեր նման պետության համար շատ մեծ ճյուղ բան է, որովհետեւ ինքը մեծ ֆինանսներ է պահանջում։ Եվ նաև օրենս դրական դաշտում մենք ունենք շատ-շատ խնդիրներ։ Արսենը խոսում էր հուշարձանների ցուցակից, տասնամյակից ավել ցուցակը չի, ավելացը չի փոփոխվել։ Իհարկե նորահայտներ կան, բայց դրանք ցուցակում չեն ներգրաված, որովհետև անհրաժեշտ է սահմանել չափորոշիչներ։ Ինչ է հուշարձանը, հրաշալի բառը, դա հուշարձան չի տալիս մեզ ոչ մի բան, որպեսզի մենք կառույցը մտցնենք հուշարձանների ցուցակում կամ չմտցնենք։ Այդ չափորոշիչները չկան այսօր, մինչև այսօր չկան, որովհետև մենք ունենք, պետք է կարողանան գնահատել կառույցը, ասենք 100 տարի վաղեմություն ունեցող շենքը հուշարձան է թե ոչ, իր գեղագիտական արժեքը հուշարձան է տալիս մեզ թե չենք կարող, մենք այսօր չունենք այդ ցուցակը, որ մենք կարողանանք որոշել այս կառույցը հուշարձան է թե չէ, դա խորհուրդով է որոշվում ու դրա համար էլ առաջ են գալիս խնդիրներ։ Նույն այդ Ֆիրդուսի երկու շենքը մտցրվել է խորհուրդ եւ մերժվել է, այսինքն եւ Աղյուսի շենքը եւ Սև շենքը մտրել է խորհուրդ, փորձագիտական խորհուրդ եւ մերժվել է, այսինքն չկա այդ չափորոշիչը, որ մենք որոշենք, այս մարդկանցից է կախված, մենք կմցնենք այդ կառույցները ցուցակում, կդգրկենք թե ոչ։ Բացի այդ, նույնիսկ եթե մենք կառույցը հուշարձան է, ցուցակում է ընդգրկված, դա նրան չի փրկում, որովհետեւ կողքի կառույցը հուշարձան չի, եւ եթե կառուցում են Արսենի ասած 7 հարկանի շենքը, այդ հուշարձանը չի փրկվում, ինքը չկա, ինքը արդեն գոյություն չունի, ինչ կապ ունի, ինքը ֆիզիկապես կա, ինքը արդեն քաղաքական միջավայրում կորցնում է իր արժեքն էլ, իր նշանակությունն էլ։ Եվ այդ պահպանությունն էլ շատ մեծ կարևոր խնդիր է, որովհետև մենք նույնիսկ չգիտենք ինչպես պահպանել, այսինքն ճակատային պահպանումը դա մեզ համար պահպանում է թե չէ, եւ մեր գնահատումն էլ, հասարակության գնահատումն էլ է տարբեր, որովհետև ասենք թե Թումոյի Գյումրիի Թումոյում կառուցված շենքը մենք նայում ենք, ասում ենք սիրուն է, լավն է, ու մեզ թվում է թե կառույցը պահպանվել է, բայց այնտեղ նույն բանն է, պահպանվել է երկու ճակատ ամբողջովին, ինքը այսինքն մոտեցումներն է պետք է նույնը լինեն։ Եթե մենք այլանդակ 7-8 հարկանի շենք դնենք, ասենք այդ կառույցը չի պահպանվի, բայց չնայած մի քիչ մեծ ժամանակակից մոտեցումներին մենք ասում ենք Թումոյի շենքը հաջողված է, բայց ինքը հաջողված չի, որովհետև ինքը չի պահպանվի, ինքը պահպանվել է ընդամենը երկու ճակատ։ Եթե մենք ասենք, որ պահպանումը ամբողջապես պահպանում է, ինչքան պահպանումն է, ո՞նց ենք պահպանում, այդ նույն չափորոշիչներն էլ պետք է մենք ամրագրենք, որպեսզի հասկանանք նաև ինչն է ինչ է պահպանումը։ Երևի այսքանը, չգիտեմ։ Կարծում եմ, որ ոչ, որովհետև հիմնականում մարդիկ նույնն են ու աշխատելակերպն է նույնը, պետք է մեծ փոփոխություններ անել, բայց ոչ մի անգամից ոչինչ չի կարող լինել, որովհետև էլ եմ ասում, ինքը մեծ գործընթաց է եւ շատ թանկ գործընթաց է։ Այս փորձում են ինչ որ միջազգային փորձագետների միջոցով որոշակի օրենս դրական փոփոխություններ կատարել, բայց կարծում եմ այդ գործընթացը դեռ եթե չասենք զրոյական մակարդակին է, մեկ քայլ առաջ է, բայց ոչ, չէ, դեռևս ոչինչ հենա փոփոխություն չկա։ Հակարություն միջև հնարավորություն տալը նաև մեր լսարանին հարցելուղել, բանախոսներին, քանի որ մշակութային նախարարության մասին խոս գնաց եւ պահպանության, ուղղակի հանրային փորձից ասեմ, եւ քանի որ լայվ է եւ հույս ունեմ, որ նաեւ որոշում կայացնողները կդիտեն, ցտում է Հայաստանի ամենափակ, ամենաոչ թափանցիկ եւ ամենատարօրինակ ձեւով որոշումներ կայացնող
չգիտեմ, հանձնաժողովներից կամ կառույցներից մեկը, դա մշակույթի նախարարության գիտամեթոդական խորհուրդն է։ Փորձով եմ ասում, հա, այսինքն ճանապարհը դու գնում ես, ենթադրենք Ֆիրդուսնա կամ Կոնդնա կամ ցանկացած այլ բան, գալիս հանգում ես գիտամեթոդական հանձնաժողովի որոշումներին, որոնք օրինակ հենց այդ գիտամեթոդականը որոշել էր, որ նորահայտ հուշարձան ֆիզիկայի բանավանում հենց այդ հատված, որտեղ որ պիտի կառուցվի այդ շենքը, այլևս հուշարձան չի եւ դա որոշել է գիտամեթոդական խորհուրդը։ Ոչ իրենց արձանագրություններն են հանրային, դու պիտի հատուկ դիմես, որ հասկանաս։ Ոչ հասկանալի է, թե ինչ սկզբունքով են հրավիրում մասնագետների, որոնք որոշում են կայացնում։ Ոչ հասկանալի է, թե ինչքանով են իրանք ընդհանրապես հաշվետու քաղաքացիներին, եւ բազմաթիվ դեպքեր կան, բազմաթիվ, ես այդ թվում այդ խորհրդի ներսից եմ լսել, որ գալիս է պատվիրատուն կամ գալիս է կառուցապատողը, մասնակցում է այդ ժողովին, ճնշում է բանեցնում այդ խորհրդի անդամների վրա, որպես կանոն վարում է փոխնախարարը, եւ կան դեպքեր, երբ որ այսինքն թույլ են տալիս, փոփոխել, հաստատում են նախագիծ, այդ թվում այս նախագիծը, որը վերաբերում է հանրապետության, եթե չեմ սխալվում, 26 հաստեն է, այդ Ֆիրդուսի, որ փորձում են կառուցեն, մենք դիմել ենք լրագրող գոլեգաների միջոցով, որ մեզ տան նախագիծը, ես այդ նախագիծը տեսել եմ, այն ինչ որ իրանք ասում են, սուտ է այդ նախագիծը, իրոք գլխին ինչ ասես կա, իրոք միայն կիսաֆասադային մասը 4 մետր աչից պահելու են, որոշել են, թույլ են տվել գիտամեթոդական խորհուրդը որևէ թափանցիկություն, ազդեցություն, եւ իրանք են նաեւ մցնում, հանում, թույլատրում եւ այլն, չկա որևէ հանրային վերահսկողության, հաշվետվողության, թափանցիկության ճանապարհ, եւ ես գիտեմ, որ նույն Երևանի քաղաքապետարանն էլ բազմաթիվ դեպքեր կա, որ օրինակ քաղաքապետարանը ասում է պահեք, գիտամեթոդականը ասում է հանեք, վերջացավ։ Ուղղակի ուզում եմ սա նշել որպես խնդիր, եւ ես կարծում եմ մշակույթի նախարարությունը, այսինքն ունենք մշակույթի նախարարություն, այդ մեծ նախարարությունը այս հարցերին պետք է ուշադրություն դարձնի, որտեղ դա շատ խնդրահարույց եւ շատ պրոբլեմատիկ մի հարց է։ Շատ շնորհակալ եմ այս հարցերին պատասխանելու համար, խնդրեմ հարցեր դահլիճից։ Շնորհակալություն, Արտակ Փիլոյան, իրականում ճարտարապետության հետ առանձնակի կապ չունեմ, ավելի շատ տարածական տվյալների որպես հոբի, հա, այդ քաղաքային պլանավորումից, քանի որ ժառանգության մասին է, այսինքն հարց եմ ուզում տալ։ Աշխարի բոլոր քաղաքներում, այնպես էլ Երևանում գոյություն ունեն ֆունկցիոնալ կառույցներ, որոնք կարող են դիտարկվել որպես ժառանգության տարեր։ Օրինակ մարզադաշտ, չգիտեմ, աեռոպորտ, կայարան։ Այդ ձեր կարծիքը հետաքրքիր է նման կառույցների վերաբերվել, ոնց պետք է լինի կոնկրետ մեր դեպքում Հրազդան մարզադաշտի կամ աեռոպորտի հետ կառույցի, հա։ Իմ անձնական կարծիքը, ինչքան շուտ պետք է քանդվեմ, որովհետև ժամանակի պահանջներին չեն համապատասխանում, իրենց ֆունկցիան չեն կարողանում նորմալ իրականացնել։ Շնորհակալություն, ով կուզի պատասխանել։ Ռուբեն։ Համաձայն եմ ձեզ հետ, որ քաղաքում կան բազմաթիվ ուրեմն ֆունկցիոնալ նշանակության, բոլոր կառույցներն էլ ֆունկցիոնալ նշանակություն ունեն, խոսքը գնում է նրա վրա, թե այդ ֆունկցիան որքանով է համապատասխանում տվյալ ժամանակաշրջանի այդպես ասած գերակայող պատկերացումներին, թե այդ ֆունկցիան ինչպես պետք է իրականացվի։ Լավագույն օրինակներից մեկը կբերեմ, այն շատ մոռացված հիմա կառույց, դա Չարենց փողոցի վրա գտնվող Դինամո, ուրեմն լողավազանի կառույցն է։ Տարիներ շարունակ գտնվում է ավերակ վիճակում։ Այսինքն, եթե ուզում եք տեսնել իրական, այդպես ասած, հա, պատմական ավերակ, ռուինա, այդպես ասած, կարող եք գնալ այնտեղ տեսնել։ Մեթոդաբար ուրեմն անց է կացվում այդ կառույցի ավերակայնացումը, ռուինիզացիան։ Վաղը մյուսօր 100%-ով մեջտեղ է գալու խնդիրը, որ այսինքն այդ կառույցը այդեն կորցված է, այն հնարավոր չէ ուրեմն վերականգնել, տարածությունը, այդ հողատարածքը թանկ է, ավելի ձեռնտու է այն վաճառել, տեղը կառուցել չենք։ Հիմա անդրադառնանք ֆունկցիային, ուրեմն մարզական կառույց է,
Եվ եթե ծանոթ եք այդ շրջանին, ուրեմն Չարենցի փողոցը ուներ մեկ ուրեմն լողավազան, ոչ հեռու այդտեղից գտնվում էր Սկիֆ ուրեմն լողավազանը, որը նույնպես բացօթյա լողավազան էր, որը վերակառուցվեց, դարձավ էլիտար մի հատ մարզահամալիր, կողքը գտնվում էին թենիսի կորտերը, միակ թենիսի կորտերը, որոնք որ մնացել էին, այսինքն մի շրջան էր, որտեղ որ իրականում, խորհրդային շրջանում, դեռևս Թամանյանի գլխավոր նախագծի տրամաբանության մեջ դիտարկված էր, որ այդ հատվածում պետք է տեղակայված լինեն կրթական, ուրեմն նշանակության կառույցներ, կրթական կառույցներին կից պետք է տեղակայված լինեն նաև մարզական կառույցներ, հա, եւ որոնք պետք է, դա խտությունն էլ պատկերացրեք ինչքան է, հա, այդ մի քանի լողավազանը պետք է սպասարկեին ոչ միայն այդ շրջան, այլ նաև պետք է սպասարկեին ուրեմն հարակից շրջաններից ուրեմն եկող մարդկանց կարիքները, մարզական դաստիրակության կարիքները, ֆիզիկական դաստիրակության կարիքները։ Իսկ հիմա առադառնում ենք փիլիսոփայությանը, ինչ տեղի ունեցավ, ինչ փոփոխություն տեղի ունեցավ։ Ամենամեծ փոփոխությունը, որը որ տեղի ունեցավ 30 տարվա ընթացքում, դա ֆունկցիաների, այն հարային նշանակության կառույցների կարևորագույն գործառույթների դասակարգային փոփոխություններ։ Սպորտը լավագույն օրինակներից մեկն է, սպորտը դարձավ, պես ասած, էլիտար զբաղմունք։ Եվ փոփոխությունը Սկիֆի, ինքը կապված էր հենց դրա հետ, ինքը դարձավ էլիտար ակումբ, փակ ակումբ, ինքը բաց բան չի, տարածք չի այլևս, ինքը տարածք չի, որտեղ բոլորը կարող են մուտք գործել, դա ակնհայտ երևում է։ Կառույցը մինչև հիմա ավերակ վիճակում է գտնվում, և ինչպես ասացի, ճակատագիրը նրա արդեն հստակ պարզ է, թե ինչ ուղղությամբ է շարժվելու։ Նման տրամաբանությամբ դուք կարող եք առադառնալ բազմաթիվ ուրիշ կառույցների։ Ֆունկցիան կապված է նախ եւ առաջ հասարակության վերաբերյալ պատկերացումներին։ Եվ այդ պատկերացումները ցավոք սրտի, իրանք չեն գնում եւ հասնում, այդպես ասած, հա, էլիտար մակարդակների վրա որոշմանը, թե ինչ ձևով պետք է այդ հասարակությունը ձևավորվի։ Ցավոք սրտի, դա շատ ավելի խորքային process է, որը կապված է հորիզոնական նույնիսկ վիճակների հետ, որովհետև դա հետ խորհրդային, հետ գաղութային կամ գաղութային պատկերացման, պատկերացումների մեջ տեղավորվող նույնպես տրամաբանություն է։ Ինչպիսի հասարակություն ենք մենք ուզում խորթային միության փլուզումից հետո, կամ դեռևս մինչև փլուզվելը։ Վերջերս էր մի քննարկում, որտեղ որ ես այդ թեզը առաջ քաշեցի, կապված պայքար դասակարգայնացման համար։ Խորթային հասարակությունը հստակ շարժվում էր դեպի խիստ դասակարգայնացում, մինչև օրս, և այդ տրամաբանության մեջ տեղի է ունենում կառույցների ֆունկցիոնալ վերաձևակերպումները, հասկանալու համար, թե ինչպես կարող է վերադարձնել կառույցին ֆունկցիան, պետք է հասկանալ, ինչ այդ ֆունկցիան, որ այդ կառույցը կատարում էր, որքան կարևոր է հասարակության համար և որքան կարևոր է այլ տրամաբանության մեջ դիտարկված, ինչպես պետք է հարային բարիքը, ինչ տրամաբանության պետք է բաշխվի, որքանով ինքը կարող է լինել հասանելի բոլորի համար։ Այդ փիլիսոփայական խնդիրները դիտարկելուց հետո նոր հնարավոր է առադառնալ պրակտիկ խնդիրներին։ Մի երկու բառ ես ասեմ, ես չեմ ուզի այսօր օդանավականի մասին խոսել, այնտեղ մի քիչ ավելի սպեցիֆիկ խնդիր է, և կարծում եմ այդքան վտանգված չի, որովհետև որոշակի
կարծում եմ, որ հասկանում են նաև սեփականատիրոջ կողմից, մի քիչ տարբերություն կա էլի, բայց եթե վերցնենք օրինակ ռուսիա կինոթատրոնը, Հրազդան մարզադաշտը եւ նման բաները, առաջի հարցս ինչպես են հայտնվել այդ շենքերը, կառույցները սեփականատիրոջ ձեռքերում կոնկրետ տարբեր, դա շատ կարևոր հարց է, որտեվ միանշանակ դրանք նվիրվել են ուղակի երկուսի դեպքում էլ գիտենք ում եւ ինչ ճակատագիր ունի։ Ես ուզում եմ բերել մյուս մարզադաշտի օրինակը, որը լավ թե վատ, բայց ծառայումա հանրությանը եւ պարոն Քալաշյանը կհաստատի, որ հայ նախագիծը նախագծը դա ծածկը։ Հիմա սուղ միջոցներով ինչ որ նյութը ուրիշ գործարանի քանդած մասերից Երևանն եւ այն, եթե հիշում եմ այդ պատմությունը, բայց համենայն դեպս դա կառուցվեց եւ այդ ծածկը թույլ է տալիս այդ մարզադաշտը օգտագործել, դինամոյի մասին է խոսքը։ Իսկ ինչ վերաբերում է Հրազդանին, մենք տեսնում ենք ինչպես դա գեղեցիկ տեղադրված այդ լանդշաֆտում եւ այն, ես կարծում եմ, որ մեր հարևան երկու պետությունները լինեին մերտեղ, անպայման կգտնեին միջոց, չգիտեմ, պայմանական Զահադիդին վերել, որ են ինչ որ ծածկ իրականացնեն, կամ այդ կոնստրուկցիաները հնացել են, նորացել են, դրանք շատ փոքր խնդիրներ է լուծվող։ Եվ ուրիշ հարց է, մեզ պետք է մարզադաշտ, թե չէ։ Ես կարծում եմ, եթե պետք չի, ճիշտ եք ասում, եկեք քանդենք, չգիտեմ, հող լցնենք կամ ինչ-որ շենքեր կառուցենք, բայց կարծում եմ, որ պետք է, եւ այդ տեխնիկական հարցը, թե որտեղից գումար գտնել, ոնց իրականացնել, դրանք շատ փոքր հարցեր են իրականում։ Բայց ամենամեծ հարցը, որ հիմա ինքնի սեփականատեր ու դու իրա ձեռից չես կարող դա վերցնել երբեք, նա ինքը ստացել է, չգիտեմ, երկնքից ընկած մի սեփականություն։ Հա նույնը ռուսիա կինոթատրոնի մասին եմ ուզում ասեմ։ Ոնց կարող է ռուսիա կինոթատրոնը ինչ-որ մեկին, որը չի ունեցել ծրագիր, ներդրում այն ինչ-որ գաղափարներ, ուղակի վերցնել են, տվել են, որովհետև այդ ամբողջ թաղամասի տերյակալն էր այդ պահին։ Դա է դրամաբանություն, ուրիշ ոչ մի բան չկա։ Ու չգիտես ինչի, մեզ մոտ սեփականատեր ավելի պաշտպանված է, քան հուշարձանը։ Այսինքն Արսենն էլ ասում է, եթե ունի սեփականատեր, այսինքն ամեն ինչ կարող անի, չէ, ինքը չի կարող անել։ Ինքը ու պետք է ունենա պայմա, փաստացի կարող է, բայց պետք է լինի որ նես, որ ինքը չկարող, ինքը գիտակցի, որ եթե ինքը ձեռք է բերել հուշարձան, ինքը պետք է պահպանի այս կանոններով, այս օրենքներով, ու չկարողանա կամ այ թղթի վրա ինչ որ օրենքներ կան ի վերջո, եթե հուշարձանա, ինքը պետքա պահպանի ու ամեն հուշարձան վրա փոփոխություն կատարելիս ձեր ասած գիտամեթոդականը պետքա մտնի։ Հա, հասկանում եմ, որ դա չի փրկում հուշարձանին, բայց միևնույն է, սեփականատերը չպետքա այդքան պաշտպանված լինի, ինչ որքան պետքա պաշտպանված լինի հուշարձանը։ Մի հարց բոլորիդ երևի տամ, քանի որ եկանք արդեն կոնկրետ օբյեկտների մասին խոսակցանը։ Ինձ թվում է նաև մեզ դիտողներին հետարքիր կլինի։ Կա աշխարհում լավագույն փորձ, կարծում եմ կա, եթե կարող եք մի երկու օրինակ բերել, որովհետև երբեմն թվում է այնքան անելանելի վիճակ, եմ մարդկանց հետ խոսում ես, ասում են, դե ի՞նչ անենք հիմա, բիզնեսը ասենց մի քիչ եւ այլն։ Երբեմն մտածում ես, հա ճիշտ են ասում, բա ո՞նց անենք, ի՞նչ անենք, բայց հետո մտածում ես, որ աշխարհում մենք միակը չենք եւ հաստատ կա լավագույն փորձ, բայց նաեւ ուզեմ խոսեք նաեւ վատագույն փորձից, որտեղ վստահ եմ, որ վատագույն փորձել կա, հա։ Ինձ թվում է նաեւ հետաքրքիր կլինի այդ մասին լսելով, կուզի Արսեն, պարոն Արևշյան։ Երևի թե ավելի ճիշտ կլինի առադառնալ կրկին այն փորձերին, որոնք որ վերջին հաշվով թե պատմական առումով թե նույն սոցիալական փորձառության առումով մոտիկ են մեզ հետխորթային, այդպես ասած, կամ խորթային փորձերին։ Հաջող փորձերի մասին մի հատ օրինակ կբերեմ, դրա մասին քիչ գիտեն, դեռևս ովքեր նոր ինքը process է, խոսքը Ուզբեկստանի մասին է, Տաշկենտ քաղաք։ Մինչև օրս դիտարկվում էր, այդպես ասած, որ բանը միջին ասան, այսինքն հարնարնովազան մեր կողմից դիտարկվում էր, թե միջին ասացիների ինչն ընդհանրապես մտածում ժառանգության մասին եւ այլն եւ այլն, ավտորիտար երկրներ են եւ այլն։ Վերջին տարիների ընթացքում Ուզբեկստանը, գիտեմ, քաղաքական համակարգում տեղի ունեցավ որոշակի փոփոխություններ, որոշակի ռեֆորմներ եւ արդեն 2 տարի է
երկու տարի է շատ սիստեմատիկ ձևով աշխատելով կառավարական մակարդակի վրա, կառավարության մակարդակի վրա, հա, անց է կացվում ծրագիր կապված Տաշկենտի խորհրդային արդի ժառանգության կոմպլեքսային պահպանության մասին, որտեղ ներգրաված են խորհրդային մոդեռնիզմ ուսումնասիրող լավագույն մասնագետները, դրանք նույն շրջապատն են, որում հետ որ մենք աշխատում ենք արդեն տարիներ շարունակ։ Եվ Ստրելկան է Մոսկվայի, և Գարաժն է հիմա միացած դրան, հա, հենց հիմա Տաշկենտում անց է կացվում հերթական մի սիմպոզիում բոլոր մասնագետների մասնակցությամբ, և շատ լուրջ տրամադրված են, որ կարողանան պահպանել այն գոյություն ունեցած ժառանգությունը, ժառանգությունը շատ լուրջ է և շատ հետաքրքիր, շատ բազմազան, բայց փոխվել է նախև առաջ ինչը, նախև առաջ փոխվել է մոտեցումը, Տաշկենտ, լավ օրինակներից մեկը։ Երեկ էի խոսում կոլեգայիս հետ Խարկովից, լավագույն էլի հետազոտողներից է խորհրդային արտադրության, Ժենյա Գուբկինա, միջոր պատրաստում ենք մի կոնֆերանսի, ինձ համար երեկ խոսակցության ընթացքում մի հատ շատ ռումբի պայթյունի, այդպես ասած, ազդեցություն ունեցող մի բան պատմեց, վերջերս էր, ասեց, ընդհանուր առմամբ խնդիրները շատ նման են, այսինքն խոսակցությունը գնում է, որ շատ կարևոր է, մյուս կողմից տնտեսությունը և նոր քաղաքականությունը գալիս է և մաքրում է ամբողջ այդ ժառանգություն կոչվածը, լուրջ հետազոտություններ են արվել, գրքեր են հրատարակվել, այն աստիճան, որ ասում է վերջերս Զելենսկին իմ հրատարակած գիրքը ուկրաինական ավանգարդի մասին, կոնստրուկտիվիզմի մասին նվիրել էր Մակրոնին, բայց նվերը փոխանցելուց հետո նույն ուրեմն ադմինիստրացիայից նրան մոտեցել են Ժենյային Գուբկինա և ասել են, որ Տիկին Գուբկինա, որ մենք իհարկե շատ ողջունում ենք, իհարկե ձեր արած գործը, շատ կարևոր գործ եք անում, բայց պետք է ձեզ մի բան ասենք, իհարկե դա բան չի, պես ասացա, մեր մեջ թող մնա, բայց պահպանությունը այն ժամանակաշրջանի ժառանգության, որը որ դուք եք ուսումնասիրում, նա այն չի մտնում մեր այսօրվա պաշտոնական հայեցակարգի մեջ։ Մեր հայեցակարգը սահմանափակվում է 17-րդ, 18-րդ դարերով, 17-18, այսինքն խոսքը չի գնում 20-րդ դարի մասին, այլ խոսքը գնում է 19-րդ դարի մասին ներառյալ։ Եվ այդտեղ մենք նորից տեսնում ենք, որ խնդիրը ինքը չի, դուրս է պարզապես քաղաքաշինական, ճարտարապետական դիսկուրսներից, ինքը առադառնում է շատ ու ավելի խորը, նույնիսկ տնտեսական առումով, ինքը չի, որովհետև թվում է, թե կարծես տնտեսությունն է որոշում, ոչ, խոսքը գնում է ուրիշ բանի մասին, խոսքը գնում է գաղափարաբանական նոր մոդելների մասին, ինքնության նոր կառուցման մասին, և որը վերջին հաշվով ձևակերպվում է որոշակի կրկին կոլոնիալ ռեպրեսիվ մեթոդներով, նույն սկզբունքներով, ինչը որ մենք տեսել ենք նախորդ դարի ընթացքում։ Մի քիչ դժվար է, ես մեր կողքը լավ օրինակներ, վատ օրինակ, այդքան լավ չեմ տիրապետում ուղղակի։ Ես կարծում եմ, որ լավ, իմ համար միշտ լավ օրինակ եղել Երևանի մոդել Բեռլինը, մանավանդ արևելյան Բեռլինը, որտեղ դու ամեն ինչ տեսնում ես, հա, սկսած հին ժամանակներից միջև այդ սովետական շրջանը, և այդ ամեն ինչը օգտագործում է և ապրում է։ Ես ընդհանրապես մեր ուսանողներին անպայման մի մասը կրթության Բեռլինում կանցկացնեի։ Եվ, հա, ես մի բան էլ էի ուզում ասել, նախորդ հարցին ու սրա հետ էլ կապված, լավ ու վատ օրինակ։ Օրինակ, եթե Բեռլինում լիներ Ջիմ Թորոսյանի արվեստանոցը, նրանք նորից կարող էր ռեստորան դարձնեին կամ սրճարան, բայց ամբողջը կթողեին սեղանները, գծագրերը, պատը և ամեն ինչ կմնար ոնց որ կար, այսինքն չէին վաճառի, չէին թափեր մեջից, որովհետև այդ հիշողությունը արժևորելու մանավանդ
սոցիալական փորձառություն ոնց որ ասում է, այդ արժևորելու ու վերջին հաշվով նաև մոնետիզացնելու մեծ փորձ ունեն եւ իմ համար դա է լավ օրինակ։ Ու վատ այնքան շատ է, մենք կարող ենք դուրս գալ փողոտ եւ վատերը, չգիտեմ, շատ-շատ են։ Պահպանությունն էլ քաղաքացու համար է, այտենց նշեմ մի օրինակ, Կրեմոնայում մի կառույց կա, որ վերականգնել են, ոնց կա, այսինքն ծեփը քանդված, թողել են քանդված, բայց բնակիչները չեն սիրում այդ շենքը, ասում են մակիատո, այսինքն լաքաներով։ Այսինքն պահպանությունն էլ պետք է նաև ծառայի քաղաքացիներին ու իրանց հաճելի լինի, ոչ միայն մասնագետներին։ Սա մի հետարքիր խոսակցություն է դառնում, ուղղակի հիշեմ, հա, մեր կոմիտեն, կարելի ասել, վերաձևավորվել է տպարանի շենքի այդ վերնահարկը, որտեղ որ մնջախաղի թատրոն պատրաստվում էին սարքել, ոնց որ մենք միշտ իրար հետ ենք եղել, բայց այդ շենքը, քանի որ հեղափոխությունից հետո էր եւ կար նաեւ հավատ, որ այ հիմա մեր կոլեգաներն են, մեր ընկերներն են, հնարավոր կլինի անել, մանավանդ որ այդ շենքը պետական է, այսինքն դա մասնավոր սեփականատեր չունի եւ մտածում ենք, որ ավելի հեշտ կլինի, եւ օրինակ նույն Արսենի հետ մենք խոսում ենք, ասում են՝ «Բելջան, պարտադիր չի, որ ինքը մնա ճիշտ այնպես, ինչպես որ կա»։ Պարտադիր չի դա, կարող է լինի հետաքրքիր նախագիծ, որը որ պահպանի եղածը, բայց նաև հետարքիր մոտեցում առաջացնի։ Ես հասկանում եմ, որ երևի կա նաև ճարտարապետների համայնքում այդ հարցին ոչ միանշանակ մոտեցում, հա, օրինակ Գյումրու Թումոն լավ նախագիծ է, թե վատ նախագիծ է, եթե երկու ճակատ է պահվել, հա։ Այս հարցով էլ կուզեի ձեր կարծիքը իմանալ։ Ես հասկանում եմ, որ չափանիշ չկա, բայց չկան է չափորոշիչները, թե ինչ կարող ես հուշադրան ետանել կամ չէ, մնում է այդ գիտամեթոդականի հայացողությանը, որտեղ իրան կնստեն, կգա պատվիրատուն, փոխնախարարը կասի ընդունել եւ դա կընդունվի անկախ նրանից դա լավ է թե վատ, հա, այս է պրակտիկան։ Բայց կուզեմ ձեր նաեւ այսպես մասնագիտական մոտեցումը, ինչպես պետք է ըստ էության կամ ինչպես է անում, ինչպես է արվում աշխարհում, ինչպես են նման որոշումներ կայացում, պարտադիր չի, որ միշտ լավ միգուցե կան եւ ոչ հատ հաջող որոշումներ, բայց այս խոսակցությունը հենց ժառանգության կոնտեքստում ինձ թվում է հետարքիր։ Որպես պրակտիկ ճարտարապետ շատ արագ ասեմ, նորմալ չի ճարտարապետից պահանջել այդ հարցի պատասխանը, որովհետև նորմալ չի, եթե ճարտարապետը չի ուզում ինչ-որ բան անի, չի ուզում մջամտի, դա մեծ փորձություն է, էլի, ճարտարապետի համար, ու այդ հրաժարվել ասել, չէ, ես չեմ անի, որովհետև պետք է պաշտպանեն, դա ազնիվ չի թողել ճարտարապետին, որտեղ ինքը անպայման ուզում է մի բան անի, ու իր համար շատ բարդ էթիկական բան խնդիր է առաջանում, այսինքն դու զգում ես, որ կարաս լավ բան ես փոխես, անես հետո մտածում ես, չէ, լավ ես շենքը, բայց դրա համար մենք այդ տեսակետից շատ ծանր վիճակում ենք գտնվում, եւ մենք դրա համար չենք կարողում, մենք ցիկլվել ենք այս ժառանգությունը պահպանելու վրա, որովհետեւ ոչ ոք դա չի անում, ով որ պետք է անի, եւ մեր մոտ տենց դեֆորմացիա կա, էլի, մենք առաջ չենք գնում։ Ես միշտ ասում եմ, շատ տարօրինակ սիտուացիա, երբ որ երիտասարդները զբաղվում են ինչ-որ հին շենք, ինչ-որ կոնսերվատիվ հարցով, հին շենքը պաշտպանելով, իսկ ավակ սերունդը գալիս է ասում, դա հիմա ախր հին շենքա, փող են տվել, պետք է անել, այս նախագիծն էլ անենք, այդ տարիներ շարունակ այդպես է վերելա դա հոգեբանական դիֆորմացիաների։ Եվ երիտասարդը պետք է գա, ասի, դա սա քանդենք օպերանը, ջարդենք տեղը, բան կառուցենք, նորմալ է դա։ Դա բան է, երիտասարդական այդ ոնց են ասում, թերապոխական գաղափարն է, շատ նորմալ է, որ դու ունես, երբ որ երիտասարդ ես, ու շատ նորմալ է ավակ սերնդից գլխիդ մի հատ տալիս են, ասում են, դու հենց չես հասել, ինչ որ բաներ չես հասկա։ Մեր մոտ ճիշտ հակառակն է, երիտասարդները կանգնում են, ես հենց դեռ այդ խնդրի լավ մասն եմ պատմում, երբ որ երիտասարդները այնքան փիլիսոփական եւ բան գաղափարներ ունեն, հասկանում են ինչի մասին է խոսքը, բայց ավելի վատն էլ կա, վերջերս շատ արագ էլ ասեմ բան անեմ, մի հատ հաղորդում կա մեկով, կոչվում է, որ կլոր սեղանի շուրջ հավաքվում են տարբեր բնակավարների արվեստի հետ կապված, քննարկում են, արդյոք չեք տեսել այդ հաղորդումը, վերջերս բալետի մասին էր, բալետի երիտասարդ շատ գեղեցիկ հետաքրքիր մարդիկ հավաքվել էին, խոսում էին բալետից, այդ երիտասարդ պարողները, սալիստները, բոլորը անխտիր ասացին,
իհարկե կա ժամանակակից բալետում լավ բաներ, բայց դե մենք իհարկե կողմնակից ենք դասականին, ես սենց շատ վատ զգացինք, բայց երեկել թատերականներ եւ օրինակ տարիքով ռեժիսորներ, նստած ճիշտ հակառակն էին ասում, ասում էին հերիք հասուսերով, բարը սուսերով, բարենք, բան պետք է ինչ-որ դուրս գա նոր բաներ անել, ու ես հասկանում, որ մեր մոտ այդ դեֆորմացիան շատ խորն է, այդինքն երիտասարդները ինչ-որ վախեցած, ինձ կոմպլեքսավորված մտած են ծակերի մեջ, մեծերից մի քանիսը, որոնք ինչ-որ երիտասարդ են մնացել հոգում, փորձում են բան փոխել ու չեն կարողանում, շատ տարօրինակ բան է դա։ Աշխարհում վատ եւ լավ օրինակներ էլ կա, չենք կարող ասել, որ միշտ լավ օրինակների ենք տեսնում։ Ես ուղղակի շատ սիրում եմ, որ վերականգնումը համեմատում եմ բժշկության հետ։ Երբ որ մարդ կնճիռներ առաջանում, ինքը սկսում է քսուկներ քսել, իսկ եթե հանկարծ վիրահատություններ անում, շատ հաճախ այլանդակվում է։ Մենք էլ հուշարձանին երևի տենց վերաբերվենք։ Ամեն մի կարող ենք որոշակի նորամուծություններ անել, բայց նենց չէ, որ այլանդակենք հուշարձանին, այսինքն տոկոսային կամ գերակշռող չլինի այդ նոր միջամտությունը եւ հուշարձանը դրանից իր արժեքը չկորցնի։ Իսկ ինչ մնում է չափորոշիչներին, որոնք չկան, դրա համար էլ ստացվում է հաճախ, որ մենք կառուցելով նոր բան կորցնում ենք հուշարձանը, թեկուզ ցանկանալով պահպանել այն։ Ես երևի թե նորից խոսեմ մոտեցումների մասին, որովհետև վերջին հաշվով դա մոտեցումների վերադիտարկման հարց է, եւ նույն հուշարձանների պահպանության կամ ժառանգության պահպանության հետ կապված խնդիրները ցավոք սրտի այսօր հետ խորհրդային համատեքստերում իրենք բախվում են երկու խնդիրներ. Նախ եւ առաջ, այդպես ասած, իներցիոն ընթացքներին, որովհետեւ հետ խորհրդային եւս խորհրդային ժամանակաշրջանից ասած, նույն մասնագիտական, այդպես ասած, հանրույթները, որոնք որ պատասխանատու էին որոշումներ կայացնելու այդ կառույցի որպես ժառանգություն դիտարկելու կամ չդիտարկելու հետ կապված, նորից անդրադառնում են գիտամեթոդական խորհրդին, մշակույթի նախարարությանը եւ այլն, եւ այլն, հա, եւ տեսնում ենք, որ վերջին հաշվով շատ նեղ մասնագիտական խումբ է ընդգրկված այդ կառույցի կամ այդ թաղամասի կամ չգիտեմ ինչի, հա, պատմական արժևորման հետ կապված, որը որ իրենք ունակ չեն անել, դա լրջագույն խնդիրներից մեկն է։ Եվ Արսենի միտքը շարունակեմ, ճարտարապետի հետ կապված կամ քաղաքաշինարարի հետ կապված դա լուրջ կայթակղություն է, որտեվ նախ եւ առաջ մասնագիտական հարց է, որովհետեւ մարդը սովորել է, որ պետք է կառուցել, եւ նրա համար, այսինքն, նման, այդպես ասած, հա, ինքնազոհողությունը կոնկրետ, երբ առաջ է քաշվում մի հարց, որ ասում են, դե կկառուցես, եւ դա բոլոր ճարտարապետների առաջ քաշվում է այդ հարցը, կյանքում գոնե մի անգամ կքաշվի, առնվազն մեկ անգամ։ Եվ ավելի ցավագին է լինում, երբ այդ շենքի հեղինակին են շատ անգամ դեմ տալիս նախագիծ շենքի վերակառուցման հետ կապված, քանի դեպքեր ենք մենք տեսել, հա, որ ունեցել են կոնկրետ անձնապես, մարդիկ ունեցել են խորը տրավմաներ, հա, հոգեբանական լուրջ տրավմաներ են ունեցել, գնացել են այդ քայլի ձևախեղելով իրենց իսկ կողմից կառուցված փայլուն ժամանակի մեջ, ժամանակի կոնտեքստում կառուցված շենքերը։ Լրիվ այլ մասնագետներ պետք է ընդգրկվեն, որպեսզի կայացվեն այդ որոշումները։ Ինչ վերաբերվում է հաջող կամ անհաջող փորձերին, կան, այդպես ասած, պատկերացումներ հաջող փորձերի մասին, որոնք իրականում հեչ հաջող չեն։ Հայերը շատ են սիրում, հայաստանցիները, այդպես ասած, հա, շատ են սիրում անդրադառնալ Վրաստանին, Թիֆլիսին, որպես ինչ հաջող փորձ է, վրացիները հաջողեցին, եւ այլն, եւ այլն։ Մոռացել են մի բան, երբ որ 80-ական թվականներին տեղի ունեցավ, ուրեմն, պատմական քաղաքի վերականգնումը Թիֆլիսի, Սաշուրը չլավ կհիշի, որ Հայաստանում ճարտարապետները լուրջ քննադատական, այդպես ասած,
մակարդակով անդրադառնում էին Վրաստանին, չնայած կար այդպես ասած որոշակի նախանձախնդրություն, որովհետև մեծ կապիտալ էր, որը որ կարողացել էր Վրաստանի իշխանությունը, ուրեմն սովետական բյուջետից վերցնել, կիրառել, ստանալ դրանից հետո պետական մրցանակ, շենքերի ու բանը այդ հին քաղաքի վերականգնման հետ կապված, բայց կար մի անեկդոտ, հա, որ վրացիները որոշել են բանը տիկնիկային թատրոնը մեծ մասշտաբով ուրեմն ստեղծել։ Դա Հայաստանում ես անձամբ լսել եմ այդ անեկդոտը, երբ ես դա պատմեցի տարիներ անց, այսինքն ընդամենը մի վերջերս վրացի կոլեգաներին, ծիծաղից թուլացել էին, ասել են, որքան դիպուկ է, ասում եմ, ձեր մոտ կար, կնի, ասում է, իհարկե կար, իհարկե կար խորը քննադատություն, ով էր լսողը, որովհետև հին քաղաքի այդպես կոչված վերականգնումը ինքը նախ եւ առաջ ենթադրում էր իրական գոյություն ունեցող հին քաղաքի ոչնչացում։ Եթե տեսել եք Թիֆլիսի հին լուսանկարները, այն հատված այն Նաբերեժին քուռի, որ կար, հա, որը որ հիմա մեծ բուլվար է, մեծ ուրեմն գոտի է, ուրեմն հանրային տարածք է, եւ նույն ժամանակ ուրեմն ճանապարհներ են անցնում, ինքը տիպիկ մոդեռնիստական մոտեցումներով իրականացված ուրեմն քաղաքային զարգացում է որոշակի, հա, բայց հին քաղաքի վերականգնման անվան տակ, հին, եթե նայում եք լուսանկարները, այդ ամբողջ հատվածը մինչև քուռի ապ կառուցապատված էր, այսինքն մաքրել են 3-4 շարք բնակելի թաղամասեր, հա, վերնակուլար ճարտարապետության ուրեմն իրենց լավագույն օրինակները, եւ երբ որ մենք անց ենք ածում հետազոտությունները խորթային մոդեռնիզմի հետ կապված, այն ժամանակվա ճարտարապետների գլխավոր ճարտարապետի նույնիսկ Թիֆլիսի հետ անց ենք ածրել ինտերվյու, ու ինքը պատմում էր վճիռներ ընդունելու բան, այսինքն ասում էր, թե Ռուբեն ջան, ասում է, այստեղ ճանապարհ պետք է անցներ, ասում է, մտածում ենք, այս կողմը եկեղեցի, այս կողմը մսկիթ, հա, մտածում ենք, որը քանդենք, որ լավ լինի, մսկիթը քանդենք, այդ պահին ասեցի, ես էի նստած, հիմա պատկերացրեք, տեղս նստած լիներ մի ուրիշ ադրբեջանցի, հիմա կարող ապատայի, վստահ եմ եղել է օրինակ, որ քանդվել է նաև եկեղեցի, վստահ, այսինքն հիմա պատկերացրեք մասշտաբը եւ պատկերացրեք նաեւ այն տրավման քաղաքին հասցված, որը որ հենց է, իսկ արդյունքը մինչև հիմա այդ ֆասադներից անդին, երբ դուք մտնում եք ներս, Գագայի հետ են կիկնած, ինքը որովհետև Զոքան չապրում է հենց այդ տեսակի տան, հենց բաղնիքի կողքը, մտնում եք այդ գեղեցիկ թաթերական ֆասադով կառուցված շենքը եւ մեկ էլ տեսնում եք աստիճանները կառուցված ուրեմն մոնոլիթ զուլված ուրեմն բաներից, աստիճաններից երկաթե ուրեմն հենաների լեժակների վրա ուրեմն տեղադրված, երկաթ բետոն է ուրեմն պատեր, շենքը կառուցված էր եղել ընդհանրապես լուսանկարի հիման վրա։ Սարատը հուշում է, որ վերջին հարցը տամ, այս սրա հետ կապված ուղղակի չեմ կարող գայթակղությանը դիմանալ եւ ասել, որ կոնդին իմ կարծիքով կարող է նման ճակատագիր սպառնալ, գոնե այն քննարկումներից, որոնց որ ես եմ տեղյակ, տարբեր այդ վտանգը կա, եւ հարցս բխում է նաեւ այդ վտանգից, ինչ կարելի անել, ինչ կարող է անել հասարակությունը, քաղհասարակությունը, մասնագիտական համայնքը իրավիճակը շտկելու, փոխելու, ես հասկանում եմ, նանան ասեց, թանգ է, դժվար է, նաև քաղաքական առումով այլևս այդքան դյուրին չի, ինչքան թվում էր մի քանի տարի առաջ, բայց ինչ կարելի անել, կան մոտեցում, վերջերս մի ընկեր ունեմ ճարտարապետության տեխնազու, ասեց, գիտես, միջև մարդիկ, քաղաքացիները, մեր քաղաքի բնակիչները, իրանք չզգան, որ սա պետք է պահպանել, լինի Ֆիրդուս, լինի բաժարնիկների շենք, լինի չգիտակցեն, դա ոչինչ անել հնարավոր չի, գնալու է սենց ռասլապսը մոտավորապես, բայց կա նաև մյուս մոտեցումը, որի կողմնակիցն եմ ես, որ եթե ոչինչ չանես, ոչինչ չի լինի,
Ուզում եմ ձեր կարծիքը լսել երեքի տեր, քանի որ վերջին հարցն եք, ուզեմ, որ երեք տեր արտահայտվեք, ինչ կարելի անել քաղաքացական հասարակությունը, հասարակությունը առհասարակ, միգուցե լրագրողները, բայց նաև մասնագիտական համայնքը, ինչ կարող ենք անել վիճակի վրա ազդեցություն ունենալու համար։ Ես չնայած ինքս լավատես եմ, բայց այս հարցում հոր է տեսեմ, կարծում եմ մասշտաբի հարց է, եթե խոսում ենք փոքրիկ պրոյեկտների մասին, չգիտեմ, Գուրուի նման, Աբովյան փողոցի վրա կան լավ օրինակներ եւ այլն եւ այլն, Երևանից դուրս կան շատ լավ օրինակներ տենց բա։ Փոքր բաների դեպքում դա հնարավոր է, որովհետեւ էլի եմ ասում, նույն Գուրուի հաջողության միակ պատճառը դա սեփականատիրոջ ցանկությունը, ուրիշ որևէ պատճառ չկա։ Եվ ընկերներ, որոնք ուզեցին ինչ-որ գումար տնել, այդ երկու ֆակտորը, եթե չներ, ոչ մի բան չէր ստացի։ Այդ փոքր մասշտաբի վրա շատ հնարավոր են ինչ-որ լուծումներ, միգուցե միջին մասշտաբով, մեծ մասշտաբում ես ուղղակի ինքս չեմ պատկերացնում ինչ կարելի անել եւ ոնց հասնել հաջողության, ուղղակի չեմ տեսնում այդ ճանապարհը ու չեմ էլ հավատում, որտեվ իրոք մեր հասարակությանը դա իմ երկար տարիների փորձն է եւ հասարակությունը ես բացարձակ գնահատական չեմ տալիս, ինչ որ չեմ դասում, դասերի չեմ բաժանում, բոլորը քաչքսող, տաքսիստ, պրոֆեսոր, ակադեմիկ, ոչ մեկին մեծ հաշվով, ինչ որ շատ փոքր տոկոսին այս ամեն ինչը հետաքրքրում, իմ ուղղակի ամենօրվա շփումները դա են ցույց տալիս։ Մի բան ասեմ, որ հասարակությունը եւ ժողովուրդը երբեք այնքան գիտակից չի լինում, որ հասկանա ինչը պիտի պահի եւ ինչը չեն։ Այնպես որ իրանց վրա բարդել այդ բարդ խնդիրը պետք չի, մասնագետները պիտի անեն, իսկ ինչ վերաբերվում է կոնդին, ես նույնպես Արսենի պես հորետես եմ ու կարծում եմ, որ լավագույնը կարող ենք ձեռք չտալ այս ժամանակահատվածում, որովհետև մենք պատրաստ չենք դրան։ Ինքը լավ, մենք պետք է հասկանանք, թե ինչն ենք ուզում պահպանենք առաջին հերթին։ Երբ որ մենք չգիտենք ինչ միջավայր ենք ուզում մենք տես այն կոնդում տեսնել, մենք չենք կարող այն պահպանել, այլ չասեմ վերականգնել կամ ինչ որ նոր միջավայր ստեղծել։ Պետք է կիսեմ իմ ընկերներիս հորետեսությունը, եւ այդ բաց այդ հորետեսությունը կոնկրետ կապված չի մեկ թաղամասի պահպանման կամ մյուս թաղամասի պահպանման, հորետեսությունը իմ մի քիչ ավելի խորն է, որովհետեւ զուտ թաղամասի պահպանման հարցը չի կամ ինչի պահպանել այն, վերջին հաշվով հարց է առաջանում, թե ինչ է այդ կոնկրետ այդ թաղամասում ապրող մարդը ուզում։ Մարդը ուզում է կոմֆորտ, մարդը ուզում է հնարավորինս մեծ տարածություն իր ապրելու համար, այլ չասած կոնդի դեպքում, եթե մենք առնում ենք 20-ականներից սկսած, երբ որ արդեն գլխավոր հատակագիծը ձևավորվել էր առաջին, հա, արդեն այդ մարդիկ գիտեին, որ վաղը մյուս օր պետք է իրենց այդ թաղամասը քանդվի, եւ տասնամյակներ շարունակ նրանք նախապատրաստվում էին այդ կարևոր պատմական պահին, գրանցելով այդ քառակուսի մետրերի վրա իր ողջ ազգուտակը, որպիսի հնարավորինս կարողանային ստանալ պետությունից մեծ կոմպենսացիաներ։ Ահա տևական process, գիտակցությունը պայմանավորված էր արդեն իսկ այն մեծ պլանով ջենտրիֆիկացման, դժվար է հա խոսել Թամանյանի պարագայում, որ մարդ մտածում է ջենտրիֆիկացման մասին, բայց այդ ջենտրիֆիկացումը տեղի էր ունենում, որովհետև վերջին հաշվով քաղաքի ազնվականացումը նույն գաղութային պատկերացումների տրամաբանության մեջ տեղի էր ունենում բուրըն թափով։ Խոսեցի գրքի պալատի մասին, եթե կարդում եք Մարգարյանի ուրեմն արխիվներում պահպանված ուրեմն քննարկումների տեքստերը, այնտեղ հստակ գրված է, որ կարևոր ֆունկցիաներից մեկը, որ պետք է գրքի պալատը կատարի, դա ոչ միայն, հա, այդ մամուլի արտադրության հետ կապված նրա գործառույթն է, այլ քաղաքաշինական առումով այդ մեծ թաղամասային կառուցապատումը պետք է լուծեր նաև մեկ ուրիշ հարց, ինքը պետք է թաքցներ, քողարկեր
պատերի հետևը գտնվող այն վերնակուլարը, ավանդական ճարտարապետությունը, որը ոչ բացարձակապես հարիր չէ նոր հասարակությանը, նոր քաղաքին, նույն տրամաբանությամբ կառուցվում են բազմաթիվ ուրիշ ընկեր, մինչև հիմա մենք այդ անկլավները դեռևս ունենք, հա, պահպանված այն ժամանակաշրջանից։ Այսինքն վերջին հաշվով խոսքը գալիս է գիտակցության մասին, թե ինչպես այդ գիտակցությունը պետք է ձևավորվի, որպեսզի կարողանաս հասկանաս արժեքը գոյություն ունեցող քեզ հասած ժառանգության, ոչ թե ջնջես, անցնես եւ այն հույսով, որ հեսա ես ես մի հատվածը իմ սեփական էության, ինքնության կամպուտացնեմ եւ փոխարենը կկարողանամ դնել շատ ու շատ ավելի գեղեցիկը, լավը, ազնվազարմը, եւ դա կփոխի իմ էությունը, ոչինչ էլ չի փոխելու բացարձակապես, եւ դրա համար տևական աշխատանք է պետք, կրթական աշխատանք, որը որ գոյություն չունի։ Անհրաժեշտ է մասնագետների ներգրավում, որի կամքը եւ ընդհանրապես պատկերացումը գոյություն չունի։ Այնպես որ իմ հորետեսությունը կապված է դրա հետ։ Այսպես չավարտենք, ես այնուամենայնիվ պիտի ինչ-որ պոզիտիվ բան ասեմ։ Անփոփելով ասեմ, որ մենք Urban Lab-ը եւ մեր նախաձեռնությունը Դավիթ մոտ 10 ֆիլմ հա ստեղծեցինք Երևանի տարբեր թաղամասերի մասին, որտեղ խոսում են մեր այսօրվա բանախոսները եւ մեր նախաձեռնության այլ անդամները, փորձելով շեշտը դնել հենց ժառանգության վրա եւ ցույց տալ այդ թաղամասերը հենց այնպիսին, ինչպիսին որ կան, առանց բանդիկներ կապելու։ Դա մեր փոքր ներդրումն է այս աշխատանքին, այս ֆորումը եւ այլն, բայց ես կարծում եմ ամենադրականանն է, որ կա երիտասարդների մի սերունդ, մեզնից ավելի երիտասարդ, որոնք որ ավելի են արժևորում այն ամենը, ինչի մասին որ խոսում ենք, թե մասնագետ ճարտարապետներ, թե սոցիալական գիտություններից եկող մարդիկ, եւ ես դա կարող եմ ասել Ֆիրդուսի պրոցեսով անցնելիս, թե ովքեր են մեզ միանում Facebook-ով, այդ Zoom call-երին մասնակցում, ովքեր պատրաստ են նաեւ այն ժառանգությունը, որը մնացել է Ֆիրդուսում, շարունակել պայքարել ինչ որ փոփոխությունների համար։ Կարծում եմ, ինչ կարելի անել, գոնե չկանգնել, շարունակել այս խոսակցությունը, շարունակել մեր թե գիտական, թե հանրային, թե մասնագիտական աշխատանքը, եւ շնորհակալություն եմ հայտնում բոլորին այս հետաքրքիր քննարկման համար։